հաշվի առնելով արկա գործը, հաշվի առնելով դրա նկատմամբ արկա հասարակական հետաքրքրություն եւ որոշակի այլ process-ներ, գտնում եմ, որ գոնե այս կերպ դատարանը որոշակիորեն վերականգնեց արդարությունը այն իմաստով, որ նորից եմ ասում, չպետք է ընդհանրապես խափանմիջոց լինի, կարանք ընդհանրապես որտեւ կալանավորման բացարձակապես որևէ հիմք դրություն չի։ Հիմա դա ծախսում է հնարավոր է ազդի գործի քննության վրա ազատին։ Գիտեք, այդ ազդելու մասին ես արդեն իսկ նախորդ դատական դիսի ժամանակ խոսեցի, եթե նույն բարույթ իրականացնող մարմինը քննի չէ դատախազը, գտել էին, որ 2018 թվականի հուլիսի 4-ին ստորագրությունը լիարժեք բավարար էր, որպեսզի խոչընդոտման վտանգը կանխվի, իսկ դա որոշման մեջ արձանագրված էր հստակ, եւ 7 օր հետո, երբ որ դատարանը ներում կալանավորման է դատան արձնում, արդյոք այս 7 օրվա ընթացքում փորձել է խոչընդոտել, ասում են չէ, ու դրանից հետո ինչի պետք է կալանավորվի, բացարձակապես դրամաբանություն չկա։ Այսինքն այս դեպքում նորից եմ ասում, կալանքի հիմք ընդհանրապես գոյություն չունի, բայց գոնե գրավ է այս դեպքում անձին ազատության մեջ հայտնվելու հնարավորություն է տալիս, եւ այստեղ որևէ խնդիր չկա, որպեսզի դատաքննությունը ընթանա, երբ որ անձ ազատության մեջ կլինի, եւ դատանը հետագայում կարող է որոշումը կայացնել, բայց չպետք է այսպիսի խախտումներով գործով անձին երկարատև կալանքի տակ պահել, հետո պարզել օրենքը։ Բան սակայն մենք ներողություն եմ խնդրում, ես ներողություն եմ խնդրում, ընդհանրապես ցուցում չի տվել, միցը դրսում հիմա նիստ է լինել։ Հարգելի ես չեմ ձեր ակելի դրագրով, դրսում ենք դրսում, չէ, բազալույցը դրսում։ Ընդհանրապես մենք որևէ դիրքորոշում չենք հայտնել կառավարության, որովհետև մեզ չեն պարզաբանել մեղադրանքի հետ։ Բայց նախագահական մամինը նշում է ինչի ինչ է մեղադրվում, այն նշել է մեղադրանքի բովանդակությունը այլ բան է, կոնկրետ երբ որ մեղադրանքի էությունը են պարզաբանում, դա բացարձակ այլ բան է։ Այսինքն դες էությունը չեն պարզաբանել։ Իրենց կարծիքով պարզաբանել են, իսկ մենք հստակ մատնանշել ենք հանգամանքներ, որ պարզաբանում, որը որ այդպես է չի։ Այդ որոնք են այդ հանգամանքները։ Հիմա այս բանից ներողություն չեմ ասի, դատականության փուլում դրանք անդրադառնա։ Բան Սարգսյան, ընդհանուր առմամբ մեղադրողի մեղադրող կողմի դիրքորոշումներին կամ հետագա քայլերի ծանոթ եք, ինչ որ հենց ինչ կարող եք ասել։ Չէ, բացարձակ տեղեկություն չունեմ, կարծում եմ իրենք իրենց դիրքորոշումը հայտնի կոնտեքստում ունեն։ Հեսա կգանք ու եկանենք, էլի։ Կա հարցը, եթե չկա ես հարցը։ Պարոն Սարգսյան, նախ գրավի չափը ձեզ ողջամիտ գումար է։ Գիտեք, ես բան ես չեմ ուզում անդրադառնալ գրավի չափի վերաբերյալ հարցին, որովհետև Հայկ Սարգսյանի ընկերները միջև դատական նիստի ինձ հայտնել են, որ պատրաստ են դատանի կողմից համանվող գրավի չափը վճարել։ Երբ որ դատանը հարցում էր, թե ինչ չափ, ես նշեցի, որպեսի ողջամիտ օրենքով սահմանված։ Այս պայի դրությամբ հաշվի առնելով նորից եմ ասում գործը այս հնչեղությունը, կարծում եմ, որ այս գրավի չափը իրականում, եթե մենք հաշվի առնենք արկա պրակտիկան, ինքը բավականին բարձր շեմ է, բավականին, որովհետև նմանատիպ գործերով միջև հիմա, եթե հաշվի չառնենք բացառիկ 1-2 գործ, 3 միլիոն դրամ, առավելագույնը 5 միլիոն դրամ էր սահմանվում։ Մա երբ որ չեն կարողանա վճարել, այդ հարցին կտեսնենք։ Պետք է վճարի ընդհանրակարգը ինչպիսին է։ Վճարումը երբ որ կատարվում է դատանի դեպոզիտ հաշվին, անդորագիրը ներկայացում է քրեական վարչություն եւ անմիջապես պետք է ազատացնի։ Այսօր հնարավոր է երբ որ գումարը վճարվի եւ անդորագիրը ներկայացվի քրեական հիմնարկ։ Հիմա եթե այսօր վճարվեց, ուրեմն այսօր, ես ասեմ, այնը հենց անմիջապես չեմ կարող ասել երբ։ Ասում եք, որ ձեր պաշտպանյալը առողջական խնդիրներ ունի, նրանք համատեղելի են կալանքի հետ թե ոչ։ Գիտեք, որևէ փորձակնություն այդ առումով չի կատարվել, բայց կարծում եմ, որ այս պայի դրությամբ համենայն դեպս այն աստիճան սուր չէր վիճակը, բայց իրականում խնդիրներ կան, որոնք որ լուրջ դժվարություններ են ստեղծում անձին քրեակատարողական հիմնարկում գտնվելու հետ կապված։ Այսինքն դա այնպիսի հիվանդություն է, որ անձին նույնիսկ կողմնակի խնամքը երբեմն անհրաժեշտ լինում, բայց այս դեպքում մենք դրա վրա չենք շեշտը դրել, մենք դա նույնիսկ առիթել չունեցանք դրա վրա անդրադառնալու, մենք հիմնականում նշում ենք, որ կալանքի հիմք ընդհանրապես գոյություն չունի։ Սարգսյան, 17-ից եթե չեմ սխալվում, սկսվում է դատավարությունը այս գործով, ինչպես եք պատրաստվում եւ ինչ փուլ եք սպասում։ Գիտեք, դատաքննությունը արդեն սովորական ընթացքով կսկսի, պետքա բնականաբար ապահովության հետազոտման կարգ որոշվի, պետքա վկաներին հետ հարցակննենք, ապահովներ հետազոտենք, սակայն մինչ այդ մենք որոշակի միջնորդություններ կունենանք, որոնք որ կներկայացնեն կոնկրետ այդ դատական նիստի ժամանակ։ Կներեք, ասում եք կալանքի հիմք չկա, նախ այսինքն նախաքնությունը ավարտվել է, գործը մտել է դատարանը։ Տեսեք, կալանքի հիմք ներողություն, կալանքի հիմքերը որպեսի պարզ լինի բոլորին, հա,
բոլոր խափանմիջոցների համար հիմքերը խափանմիջոցի նույնն է, այսինքն կարող է թաքնվել վարորդ իրականացնող մարմնից, կարող է խոչընդոտել գործի քննությանը, այնտեղ մի քանի այլ հիմքեր էլ կան, բայց այս դեպքում կոնկրետ այս երկու հիմքի մասին խոսենք։ Հիմա տեսեք, երբ որ 2018 թվականի հուլիսի 4-ին Զվարթնոց օդանավակայանից բերման էին ենթարկել, խափանմիջոցը ընտրվեց ստորագրություն չհեռանալու մասին, որում նշվել էր, որ հիմքեր կան ենթադրելու, մտավախություն ունենք, որ կարող է խոչընդոտել գործի քննությանը, սակայն ստորագրությունը լիարժեք կարող է անձի պատճառ վարկագիծը ապահովել։ Ստորագրությունը ևս խափանմիջոց է, որը դրա համար էլ հենց նախատեսած է, որ կարողանա կանխել, չթաքնվի, չխոչընդոտի։ Հիմա եթե 7 օր անձը 4 անգամ առնվազն ծանոթագրով ներկայացել է հարցականության, ինքնակամ ներկայացել է կալանքի միջնորդության քննարկմանը, երկու ժամ ընդմիջումից հետո նորից է եկել, հետո խորհրդակցական սենյակը դատանը գնացել, նորից դրանից հետո չի թաքնվել, եկել է դատան դալիջ, լավ իմանալով, որ հենց տեղում կարող է կալանավորվի, ինչիև տեղի ունեցել։ Հիմա որևէ մեկը եթե ողջամտորեն կարա ասի, որ գիտեք ինչ, կազմակերպության մեջ մնալ դեպքում թաքնվի, ուրեմն պետք է դրա համապատասխան հիմք ներկայացնել։ Ինչ հերաբերում է խոչընդոտմանը, եթե խոչընդոտման հետ կապված վարորդ իրականացնող մարմին քննի, դատախազ 7 օր մտածել են, համոզված են եղել, որ ստորագրությունը բավարար միջոց է, այդ ինչ փոխվեց հանգարց 7 օր հետո, որ հանգարց որոշեցին, որ չէ, այսուհետ պետք է կալանք լինի։ Այն դեպքում, երբ որ դատարանում դատական նիստի ժամանակ մեր կողմից բարձրացված հարցերին, դատավորի կողմից տրված հարցերին պատասխանում են, որ 7 օրվա ընթացքում որևէ հանգամանք չի փոփոխվել, անձը չի փորձել թաքնվել, չի փորձել խոչընդոտել, նույն հարցը դատանը տվեց այն ժամանակ, այդ դեպքում ինչի կալանավորում, պատասխան չկար, բայց նույն դատանը կալանավորեց։ Իսկ դուք ինչ եք ենթադրում, ինչու՞։ Գիտեք, ամեն ինչ կապված է կոնկրետ այս գործի բնույթի հետ, ուրիշ որևէ պատասխան չկա։ Հետագայում դատական նիստի ժամանակ կմտնի դատան։ Անձից է կախված, կարո՞ղ ես։ Մենք ունենք այսօր ունենք process, որ նմանատիպ գործերով հասարակական ճնշում կա դատարանների, քննիչների, դատախազների։ Մենք տեսնում ենք, որ դատարանները որոշակի առումով երբեմն կարողանում են այդ ճնշումը հաղթարել, իսկ քնչական մարմիններն ու դատախազությունը կատեգորիկ երբով չեն կարողանում։ Ես եթե ցույց տամ ընթացքում, թե ինչ խայտառակ խախտումներ է տեղի ունեցել, ու ոչ միայն այս քրեական գործով, բազմաթիվ նմանատիպ գործեր կան, որ ասենք ակնհայտորեն տարական իրավաբանական նորմերն է խախտում նմանատիպ գործերով։ Եթե դրանից հետո ասենք պետք է ասենք, որ նույն քննիչը, որը մեկ այլ գործով այդ նորմը ճիշտ է կիրառում, բայց այս գործերով կամ դատախազը այս գործերով այլ կերպ է կիրառում, այստեղ արդեն բնականաբար հետևությունը յուրաքանչյուրը կարող է ունենալ։ Ինչու՞ այսօր պաշտպանելու ներկա չէր։ Գիտեք, իրականում մենք որևէ հույսը չունեինք, որ դատան նման որոշում կայացնի, որովհետև դատանի ամբողջ նախորդ դատական նիստի ժամանակ վարկագիծը հակառակն էր հուշում։ Ներողություն, ես շատ ուրախ եմ, որ այն ու ամենայնիվ դատանը կարողացավ վեր կանգնել։ Ասում եք ճնշում կա, բայց դատավորը ի օգուտ ձեզ որոշում կա։ Գիտեք, ըստ էության, եթե մենք ասենք ի օգուտ մեզ, այնքան էլ ի օգուտ մեզ չի։ Լավը այն է, որ անձը ազատության մեջ է հայտնվում, բայց եկեք հաշվի առնենք, որ կալանքը մնացել է որպես խափանմիջոց, չի վերացվել։ Պարոսակցիան, հենց դա է ուզում ասել, այնքան փաթ երեկոյան երբելի այստեղ զնուցում էինք, դուք կարելի ասել գրեթե որևէ հույս չունեիք, որ դատարանը… Ես այսօր էլ չունեի, ներողություն։ Այդ պատճառով նա չի ներկայացել։ Ինչ փոխվեց, որ դատարանն այնուամենայնիվ կայացրեց նման որոշում։ Իմ կարծիքով նախորդ դատական նիստին տեղ ունեցած պրոցեսները միանշանակ նպաստեցին, որպեսզի այսօր կայացվի այս դատական նիստը։ Ավելին չեմ ցանկանում այդ կապակցությամբ նամնամասնել։ Դուք բոլորդ ներկա եք եղել և տեսել եք, թե ինչ կարգով էր ընդհանուր պրոցեսը։ Նորից եմ ասում, շատ ուրախ եմ, որ դատանը այնուամենայնիվ վեր կանգնեց այն մոտեցումներից, որոնք որի սկզբանե կար դատանի մոտ և կարողացավ գոնե նման որոշում կայացնել։ Ես հարազատների հետ խոսեմ, ընկերների հետ խոսեմ, հետո կպարզեմ։ Մենք ամենասիրելի գրավը սահմանվել է 50 միլիոն դրամի չափով, որը առկա դատական պրակտիկայի համաձայն բավականին բարձր գրավիչապ է, սովորաբար առավելագույն շեմ, սովորաբար միջինը լինում է 3-ից 5 միլիոն դրամ, այս դեպքում 50 միլիոն դրամ է սահմանվել։ Գրավի գումարը, երբ որ կվճարվի դատանի դեպոզիտ հաշվին, անդորագիրը պետք է ներկայացի քրեակատարողական հիմնարկ, որից հետո արդեն անձը ազատ կարձակվի կալանքից։